Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շատ կարևոր եմ համարում հենց այս փուլում նման քննարկումների իրականացումը։ Իրականության մեջ մենք բոլորս միասին ականատես եղանք, որ անցած երկու ամիսների ընթացքում, ամռան ամիսների ընթացքում, թե Սուրբ Աննա եկեղեցու բակում և թե տարատեսակ այլ միջոցառումներում բավական շատ խոսվել և մշակվել, և իրականում արդեն նույնիսկ ինչ-որ առումով նաև մարմնավորում է ստացել այն մոտեցումները, որոնք ըստ սրբազան պայքարի և նաև շատ փորձագետների կարող են մեզ բերել իրական խաղաղության հաստատման մեր տարածաշրջանում։ Իրականում այն ինչ քիչ առաջ ներկայացրեց սրբազան հայրը հենց մեծ հաշվով իմ զեկույցի հիմնական թեմաներ, այսինքն օրակարգը, թե ինչպես մենք պետք է հասնենք այդ խաղաղության և ինչի վրա պետք է հիմնված լինեն այդ իրական խաղաղություն, ինչի վրա պետք է հիմնված լինի խաղաղությունը Հայաստանի և հաջորդի համար մեր տարածաշրջանում։ Դրա համար ես կփորձեմ մի քիչ ավելի հիմա խորը գնալ և նաև ինչ-որ իմաստով որոշակի պրովոկատիվ հարցադրումներ դնել, որպեսզի հասկանանք, թե խաղաղություն ասելով իրականում ինչ ճանապարհով պետք է մենք անցնենք։ Որովհետև երբ գնահատում ենք այն իրավիճակը, որ ստեղծված է մեր տարածաշրջանում և Հայաստանում, պետք է փաստենք, արձանագրենք անհերքելի մի քանի կարևոր փաստեր։ Առաջինը, որ Հայաստանի անվտանգային համակարգը այսօր իսպառ քայքայված է։ Քայքայված են անվտանգային համակարգի բոլոր բաղադրիչները, սկսած մեր ներքին ռազմական պոտենցիալից, ավարտելով դիվանագիտական զսման մեխանիզմներով, տնտեսության վիճակով, արտաքին ռիսկերը կառավարելու մեր ունակությամբ և այլն և այլն, դաշնակիցների և գործընկեր երկրների հետ հարաբերությունով, դա տոտալ ոչնչացված անվտանգային համակարգ։ Սրան գումարած մենք կորցրել ենք նաև Հայաստանի համար կարևորագույն և նաև Արցախի համար կարևորագույն կենսատարածք, որը վերջին տասնամյակներին եղել է մեր վերահսկողության տակ, մեր հայրենիքն է, որը բացի կենսատարածք լինելուց նաև եղել է ընդհանուր մեր անվտանգային համակարգի և առաջնագիծը և թիկունքը և ողնաշարը։ Խոսքը Արցախ աշխարհի մասին է, որը այս պայդրությամբ հաստացի կորուստված իրավիճակում է գտնվում։ Մենք կորցրել ենք նաև սուվերեն տարածքներ Հայաստանի Հանրապետությունից, ընդ որում տարածքներ, որոնք ունեն ռազմավարական կարևոր նշանակություն, հենց զինված տեսակետից մեր տարածքները պաշտպանելու համար։ Մենք ունենք ահաբեկված հասարակություն, որի մեծ հատվածը համոզված է, որ վերականգնելու կամ, այսպես ասած, գլուխները փրկելու ամենակարճ ճանապարհը նոր զիջումների միջոցով պատերազմից խուսափելն է և ամեն ինչ անեկամ, թեկուս Հայաստանից դուրս անվտանգությունը ապահովելն է։ Եվ մենք ունենք նաև ավելի կարևոր գործոն, որը ազդում է մեր ժողովրդի և մեր պետության կենսունակության, մարդունակության և այն վրա, դա այն է, որ նահարված արժանապատվությունը։ Երբ որ ժողովրդը և հասարակությունը գտնվում է այս իրավիճակում, ցավոք սրտի ինքը իսկապես զրկվում է վերականգնվելու կամ կորցրածը ետ բերելու կամ գոնե թե եղածը արժանապատիվ կերպով պահպանելու հնարավորություններից։ Հետևաբար այս ամենը հաշվի առնելով մենք տրամաբանական ենթադրության պետք է գանք, որ խաղաղություն ունենալու համար նվազագույնը այս մի քանի կետերը մենք պետք է վերականգնենք։ Ունենանք իրական անվտանգային համակարգ, նորը ստեղծված նոր համակարգ, որը իր մեջ ներառելու է բազում կոմպոնենտներ։ Դրանց մասին հիմա երկար կլինի խոսք, թե անվտանգությունը դա միայն ֆիզիկական անվտանգություն, թե նաև հոգևոր անվտանգության մասին է լինել, տնտեսական, սոցիալական, ամեն տեսակ անվտանգության, տեղեկատվական և իհարկե նաև ռազմական անվտանգության հարցերն, այսինքն ունենալ վերականգնված անվտանգային համակարգ, ունենալ վերականգնված զինված ուժեր և ներքին այլ անվտանգային ինստիտուտներ, սկսած
նորից եմ կրկնում, զուտ սոցիալական նշանակություն ունեցող ինստիտուտներից եւ վերջացած ռազմաքաղաքական անվտանգություն ապահովող ինստիտուտներով։ Բայց գիտեք, այն ինչ հիմա ասում եմ, իրականում իսկապես շատ տրամաբանական է, ենթադրել է, որ այդպես պետք է լինի, եթե դու ուզում ես ունենալ ուժեղ երկիր, անվտանգություն, դու պետք է դրանք վերականգնես։ Բայց մի կարևոր հանգամանք կա, որի մասին ցավոք սրտի բոլորս երևի մեր մտքի մեջ ունենք, բայց բաց խոսելու կամ համարձակություն կամ քաղաքական նպատակահարմարություն չկա։ Այն է, որ Հայաստանի իրական անվտանգային օրակարգը ուշտեշուտ անցնելու է նոր պատերազմի միջով։ Եթե չի տրվելու այդ անվտանգությունը եւ չեն լինելու երբեք երաշխիքներ կայուն խաղաղության, մինչեւ այդ խաղաղությունը չնվաճվի։ Ոչ թե մատուցվի մեզ, ոչ թե նվիրվի կամ երաշխավորվի այլոց կողմից, այլ չնվաճվի։ Որովհետև Հայաստանի համար, եւ հաշվի առնելով նաեւ տարածաշրջանի իրողությունները եւ նաեւ տարածաշրջանի կարեւորությունը ապագա զարգացումներում, հատկապես այսպես կոչված նոր աշխարհակարգի համատեքստում, ակնհայտ է, որ այս տարածաշրջանի համար լինելու է պայքար եւ հաղթելու է նա, ով ավելի պատրաստ է այդ պայքարին։ Եթե մենք խոսում ենք խաղաղության մասին, մենք պետք է հասկանանք, որ այդ խաղաղությունը անցնելու է պատերազմի միջով։ Եվ սա պետք է հստակ ֆիքսենք։ Հետևաբար, երբ խաղաղության օրակարգին ենք վերադառնում մեր քննարկումներում, ուրեմն պետք է ունենանք մեր մտքում հետևյալը. առաջինը, իսկապես վերականգնում քայլեր ուղղված մեր երկրի մարդունակության, պաշտպանողականության, անվտանգային համակարգի վերականգնմանը, երկրորդը եղած պոտենցիալի առկա ռեսուրսների մեծացում, զարգացում, անվտանգային նոր համակարգերի ստեղծում, այդ թվում նաև միջազգային տեսակետից, եւ երրորդը արդեն իրականում նորից տարածաշրջանում գործոն վերածվելու process։ Այնինչ նկարագրում եմ ես, հնարավոր է մի քանի տարիների, նույնիսկ կարող է տասնամյակների ծրագիր է, բայց նման ծրագիր հայկական պետությունը եւ հայ էլիտաները իրենց համար պետք է միանշանակ որդեգրեն։ Իրականությունը այն է, որ մենք չնայած այս տխուր իրավիճակին, որում այսօր գտնվում ենք, բայց այնուամենայնիվ Հայաստանը եւ հայությունը ունի բավական ներուժ նշվածս ճանապարհով ընթանալու համար։ Ընդ որում, դա ենթադրում է եւ աշխատանք արտաքին գործընկերների հետ եւ նաեւ մեր Սփյուռքի ներգրավում եւ նաեւ բնականաբար Հայաստանի ներսում կազմակերպվածության եւ կարգապահության պետական ընդհանուր հասարակական կարգապահության մասին եմ խոսում, բարձրացման միջոցով պետության արդյունավետության մեծացման այդ ռեսուրսը, որը մենք ունենք։ Մենք պետք է գիտակցենք, որ Հայաստանը ունի Ադրբեջանին դիմակայելու բավական լուրջ ներուժ։ Այսինքն Հայաստանի համար հիմնական սպառնալիքը Ադրբեջանը չէր, չնայած վերջին զարգացումներին պարտություն են կրել Ադրբեջանից։ Հայաստանի հիմնական սպառնալիքը Թուրքիան է։ Հետևաբար նաև պետք է ունենանք այն ծրագրերը, որոնք թույլ կտան մեզ տարանջատելու արտաքին վտանգները եւ հասկանալու, թե որ երկրից բխող որ վտանգին մենք ինչպես ենք արձագանքելու։ Ադրբեջանի պարագայում կարծիքով ամեն ինչ պարզ է եւ հստակ։ Թուրքիայի հետ կապված, որը հիմնական մեր սպառնալիքն է, Հայաստանը պարտավոր է ունենալ գերակտիվ արտաքին քաղաքականություն։ Անտոպ միջև տարատեսակ բլոկերի ձևավորում, կլինի դա սոցիալական մակարդակում, տնտեսական մակարդակում կամ ռազմական մակարդակում համագործակցություններով։ Օրինակ Թուրքիայի հարևան երկրների հետ, հատկապես նրանց հետ, ովքեր ունեն լուրջ հակամարտություն Թուրքիայի հետ եւ ունեն խնդիրներ Թուրքիայի հետ։ Երբ որ նայեք աշխարհությանը, կտեսնեք, որ Իրանից սկսած Իրաք, հետո Սիրիա, հետո Կիպրոս, հետո Հունաստան, բոլորը Թուրքիայի մեջ, Թուրքիայի հակամարտության մեջ գտնվող երկրներն եւ ոչ մեկի հետ մենք չունենք այնպիսի հարաբերություններ, որոնք իրենց կոնտեքստում ենթադրում են համընդհանուր անվտանգություն։ Կարևոր է ուշադրություն դարձնել Թուրքիա-Ռուսաստան, Թուրքիա-Արաբական աշխարհ հարաբերություններին։ Մենք ունենք եւ Ռուսաստանում, եւ Արաբական աշխարհում ազդեցության բավական լուրջ գործոններ, որոնք թույլ կտան մեզ հասնել նա, որ Թուրքիայի հետ հարաբերություններում այդ երկրների հայկական շահը որևէ կերպ չոտնահարվի եւ ավելին այդ անվտանգային խնդիրները լուծվեն։ Հայաստանը եղել է ժամանակին Թուրքիային տարածաշրջանում զսպող կարևոր գործոն,
տարբեր մոտեցումներով, հասկացած մարդկության դեմ ուղղված հանցագործությունների, ցեղասպանությունների հարցը միջազգային աճանում բարձրացնելու եւ դա կանխելու տեսակետից վերջացած զուտ որպես ռազմական չվախենանք նույնիսկ այդ բառը օգտագործել, բայց այո, ռազմական ֆորպոստ Թուրքիայի տարածաշրջան ներգրավելու տեսակետից։ Պետք է նման բաները վերականգնել, մշակել մարտավարություններ եւ անցնել առաջ։ Ես հասկանում եմ, որ ինձ տրամադրված 10 րոպեում, 10-15 րոպեում դա հնարավոր չէ ամբողջությամբ կետ առ կետ ներառել, բայց ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ իրական խաղաղություն ունենալու համար առաջինը մեզ իսկապես պետք է վերականգնում, երկրորդը մեզ պետք է ունենանք այդ մարտավարությունը եւ քրտնաջան աշխատանք բառից բունի մասով ամեն օր, ամեն ժամ, տարիներ շարունակ։ Միայն այս պարագայում մենք կարող ենք խոսել իրական խաղաղության մասին եւ ոչ թե ինչ-որ բաների, որը մեր հանրությանը փորձում են ներկայացնել որպես խաղաղություն։ Շնորհակալություն։